Շնորհակալություն. Այն, ինչ մենք ուզում ենք քննարկել այս քարոզարանում, իսկապես օրակարգային շատ կարևոր հարցեր են, և դրանք պետք է քննարկվեն իրենց ընթացքով։ Բայց գիտեք, երբ մեզնից բոլորը համոզված են, որ հասարակության մեջ այսօր այլ օրակարգ կա, շատ մի մասը անհանգստացած, մի մասը իր առաջարկություններով, մի մասը իր նախաձեռնություններով, և դա կապված է հետապրիլյան, ապրիլի սկզբներից հետո իրավիճակի հետ, ես կարծում եմ, որ շատ հարցեր են, որոնք նաև մի մասը նաև անհանգստացնում են մեզ, ես գտնում եմ, որ ճիշտ կլինի դուք, օրինակ, առաջարկում եմ ձեզ բանակցել կառավարության հետ, գուցե վարչապետի հետ մենք առանձին փակ լիստով քննարկենք հարցեր, որ իմանանք նաև մեր ալիքները։ Ես համաձայն եմ, որ կային հարցեր, որոնք այստեղից նույնիսկ հիմա բաց տեքստով հնչեցնելը վտանգավոր է։ Ես առաջարկում եմ բանակցել վարչապետի հետ, որի մասնակցին թող մասնակցի նաև գուցե պաշտպանության նախարարը, մենք քննարկենք այդ բոլոր հարցերը փակ լիստով, որտեղ դրանք անշուշտ պարունակելու են և հարցերը, և պատասխանները պետական գաղտնիքի էլեմենտներ են պարունակելու, առաջարկում եմ քննարկել։ Մենք չենք կարող ազգային ժողովը ձևանի, թե գիտեք, ոչինչ չի եղել քննարկելու բան չունենք։ Մենք ունենք լուրջ քննարկելու բան, ունենք նաև, ես կարծում եմ, անելիք։ Ես առաջարկում եմ խմբակցություններին աջակցել այս հարցում, չգիտեմ, ես բանակցեք, ով նշանակենք, փակ լիստով քննարկենք, իհարկե խելամիտ ժամկետում, ինչքան շուտ այդքան լավ։ Պարոն Մարգարյան, ես բարձր եմ գնահատում ձեր ազնիվ մտահոգությունը, բայց հարգելի պարոն Մարգարյան, կարծում եմ մենք պետք է յուրաքանչյուրս մեր արտահայտություններում լինենք հնարավորինս զգույշ։ Ազգային ժողովը, հարգելի բարեկամ, նաև դուք, ձեր չեն կարել։ Մենք առաջինիսկ պահից, առաջինիսկ օրից խորհրդակցություններ ենք կարել և ուղիղ կապի մեջ ենք եղել և կառավարության, և Արցախի մեր գործընկերների և պաշտպանության նախարարության հետ, բոլոր խմբակցությունները առանց կտրականության։ Եվ ևս մենք անգամ ուզում ենք առիթը օգտագործելով բոլոր խմբակցության ղեկավարներին, բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներին շնորհակալությունս հայտնել այն համերաշխության համար, որը եղել է, կա, հուսով եմ նաև կլինի գոնե այս հարցերում։ Մենք իրականացրել ենք փակ լսումներ, հանձնաժողովներում իրականացվել են լսումներ։ Պարոն վարչապետի բանակցելու անհրաժեշտություն չկա։ Պարոն վարչապետը բաց հրապարակային ազնվորություն է, չորեքշաբթի օրը կգա, եթե կարիք լինի, մենք կարող ենք քննարկել, բայց կա հանձնաժողովների ֆորմատ, եթե դուք ինձ առասին ասեք, ձեզ ի՞նչ է քննարկում, հիմա բերեք այս օրակարգը մենք հաստատենք, դրանից հետո մենք արդեն աշխատանքային կարգով կորոշենք, ի՞նչ է մեզ հետաքրքրում։ Միգուցե կարիք լինի, պաշտպանության նախարարությունից մարդ հրավիրենք, հատուկ հանձնաժողով ոչ թե միայն մեզ նիստանենք, միգուցե կարիք լինի մեկ այլ հանձնաժողովում լսում կատարել կամ փակ քննարկում կատարել, խնդիրը պետք է լինի արդյունավետությունը։ Ես խնդրում եմ ձեզ, ձեր առաջարկները գրավոր տեսքով կամ գոնե եթե բանավոր եք տալիս, ընդմիջմանը ինձ հստակ, վշտական տվեք ձեր առաջարկությունները, որ ես էլ իմանամ, ինչպես տիկին փոխոսնակի հետ խորհրդակցելով, ազգային ժողովի նախագահի հետ խորհրդակցելով, նաև մեր խմբակցությունների ղեկավարների հետ խորհրդակցելով, մեր կարծիքը կներկայացնենք հարգելի մեր կառավարության ներկայացուցիչներին։ Համաձայն եք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Շարմազանով, ես ուզում եմ մի փոքր լրացում անել, հարգելի գործընկերներ, ես միանում եմ պարոն Շարմազանովի այն մտքին, որ իսկապես այսօր բոլորիս սրտացավությունը և անկեղծ մտահոգությունը խիստ գնահատելի է, բայց այնուամենայնիվ ուզում եմ բոլորիդ մի հարցով դիմել։ Շուրջ 25 օր շարունակ ազգային ժողովի ղեկավարությունը և կառավարության և բանակի ղեկավարության հետ համատեղ ձեր բոլորի մասնակցությամբ այս բոլոր հարցերին և անդրադարձել է և անընդհատ եղել են սրանք օրակարգում և այս օրերին մենք ձեզ հետ միասին բավական մեծ աշխատանք ենք կատարել։ Փոքրինչ զարմանալի է, որ դուք այսօր այս օրակարգը բարձրաձայնելու հենց այս ձևաչափն եք ընտրել, այս պահին, երբ հաստատվում է օրակարգը և երբ prime time է, այսպես ասած, բոլոր լրատվական և հասարակական դաշտի համար։ Մենք շատ լավ աշխատել ենք իրար հետ այս օրերին և ամեն օր բոլորս եղել ենք տեղերում, պոստերում և բաց բոլոր տեսակի առաջարկությունների համար։ Հաջորդ հարցի համար Միքայել Մելքոնյան, համեցեք պարոն Մելքոնյան։ Շնորհակալություն, իհարկե որևէ մեկի իրավունք չունի կասկածի տակ դնելու և ազգային ժողովի և առանձին պատգամավորների աշխատանքը,
Սակայն ես ուզում եմ հետևյալը ասեմ, ուրեմն պարոն փոխոսնակ, ինչ ձևաչափով մենք կարող ենք տեղեկատվություն ստանալ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև նախատեսվող ռազմական փոխօգնության պայմանագրի մասին, ուրեմն շեշտեմ, որ ձևաչափը դուք որոշեք, թե ինչ ձևաչափով տեղեկատվություն ստանանք եւ երկրորդը կապված, ուրեմն մենք պետք է գնանք մեր իսկ ընդունած օրենքների հետևից։ Մի շատ լավ օրենք ընդունել ենք ռազմաարդյունաբերական համալիրի մասին։ Կարծեմ թե առայժմ միայն համապատասխան խորհուրդն է ստեցվել կառավարման, եթե չեմ սխալվում։ Ես կարծում եմ, որ ոչ թե ազգային ժողովի պլենարն իստում, այլ պաշտպանության ներքին գործերի եւ անվտանգության հարցերի հանձնաժողովում շուտափույթ նախատեսել ռազմաարդյունաբերական համալիրի օրենքից բխող այն միջոցառումների իրականացման ընթացքը, որը չեմ ուզում փակագծերը բացել, կապված է եւ գիտության ֆինանսավորման եւ ռազմական ուղղվածության ինստիտուտների գործնեության, արդյունավետության եւ օպերատիվության խնդիրների հետ։ Այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Մելքումյան։ Կիսում եմ ձեր գնահատականները, ուրեմն առաջի հարցի հետ կապված կա երկու տարբերակ, տարբերակ համար մեկ դա հրապարակային հարցի պատասխանն է, որը տեղի կունենա շաբաթի օրը եւ արգոզնախարարը կպատասխանի ձեր հարցերին, եւ կա երկրորդ ավելի օպերատիվ տարբերակ, խմակությունների ղեկավարներին ինֆորմացիա կհատկացնեն ազգային ժողովի ղեկավարությունը։ Նորմալ է, համաձայն եք։ Նորմալ է, ուրեմն աշխատում ենք միասին։ Շատ լավ, հարցի համար Խաչատուր Քոքոբելյան համեցեք։